किती वाजता किती तुमची? Արդեն 4-րդ տարին է, որ Հայաստանում Ճապոնիայի դեսպանության հետ համատեղ Հիկարի կենտրոնը իրականացնում է ճապոնական ֆիլմերի փառատոն, եւ ամեն անգամ աշնան հետ մենք հյուրընկալում ենք հրաշալի ճապոնական 5 ֆիլմերի, 7-ից 9 ֆիլմերը կցուցադրվեն Երևանում, 10-ից 11-ը Գյումրիում եւ 11-ին Էջմիածնում։ Այս փառատոնը Եվ ապահովում է միջմշակութային երկխոսությունը Հայաստանի Հանրապետությունում եւ իր բնույթով նաեւ նպաստում է մշակութային կյանքի ապակենտրոնացմանը դեպի մարզեր։ Դեսպանատունը Հայաստանում բացվելու է մյուս տարվա, հաջորդ տարվա հունվարին։ Եվ հուսով եմ դեսպանատան բացմամբ Հայաստանի և Ճապոնիայի միջև և մշակութային ոլորտում և այլ ոլորտներում հարաբերությունները ավելին կխորանան։ Դիտելով ճապոնական ֆիլմերը մենք հասկանում ենք, որ նրանք առանձնանում են ոչ միայն իրենց բովանդակությամբ և խորությամբ, այլ նաև գեղագիտական ուրույն ձեռագրով եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ այժմ երբ ես կոչում եմ դա գերակա է, այսպես կոչված fast food-յան արվեստը, կինոն, արագ գերակուրի նման բլոկբասթերները եւ այլն, նման կինեմատոգրաֆը, նման ֆիլմերը իհարկե ոչ միայն հաճույք են պատճառում, այլ նաեւ հնարավորություն են տալիս խորհելու, մտածելու եւ անելու որոշակի եզրակացություններ։